Հարգելի հետևորդներ, ես նորից մտա online եթեր, որտեվ վիճակը անտանելի է, վիրավորների թիվը անցնում է 60-ից, իսկ մնացած ձերբակալվածների թիվը 100-ից անցնում է։ Նիկոլ Փաշինյանը անցել է լրիվ դիկտատորական թուրքական սիստեմի ժողովրդին ջարդելու եւ խեղդելու դեմոկրատական լրիվ շարժումը, որ ինքն է խախտել սահմանադրությունը դիկտատորի պես, ինքը համաձայնվեց, ասեց, ես վաղուց պիտի հանձնեի Արցախը, հիմա չէ, հողերն են հանձնում, ըստ որոշ տվյալների ասեցին, որ մի դիրք հանձնվել է արդեն թուրքերին, քանի այստեղ ջարդում են, այնտեղ մի դիրք հանձնել են թուրքերին։ Եվ ինչպես վիդեոնկարներ, տեսանկարներ են ուղարկել մեր տղաներից, ցույցա տալիս են այնտեղ, որ ամերիկյան սկար ավտոմատներով են կանգնած, ամերիկա գերմանական։ Ես բացեցի նայեց այդ ավտոմատների վաճառքը, այդ ավտոմատները վաճառվել են բնականաբար եվրոպական երկրներին եւ Թուրքիային, իսկ այդ ավտոմատավորները կանգնած են ազգային ժողովի ներսում բոլորը դիմակներով։ Հարց, Էրդողանը ուղարկեց իր զորքերը, որ պաշտպանի Նիկոլ Փաշինյանին, ինձ թվում է հավանաբար այո, որովհետեւ այդ սկար ավտոմատներով կանգնածները ունեն միայն մեր տարածաշրջանից Թուրքիան։ Ես չեմ կարծում, որ Հայաստանին չեն վաճառել, իսկ ամերիկյան զենքը ում վաճառում են, զենքը այդպես այդ երկիրը պիտի օգտագործի։ Չի կարա վերավաճառի։ Եվ Վրաստանին, վրացիները հաստատ չեն տա, սա ծիծաղալու է, Վրաստանը զորք տա, մեկը լինի վրացուն զորք տա, երևում է միայն Թուրքիայի ոտքերը Նիկոլ Փաշինյանի հետևում։ Այսօր երեկոյան կփախնի թե առավոտ կփախնի թե էլի արյուն քանի, սա ժողովրդի արդար դեմոկրատական պայքարն է։ Սա հայրենիքի համար պայքարա, ոչ թե անձերի։ Սա հայրենիքը չոչնչանալու պայքարն է։ Ժողովուրդ ջան, միացեք ժողովրդական շարժմանը, շուտով մենք էլ կմիանանք։ Այս ամբողջը պիտի լուսաբանվի, որ աշխարի բոլոր երկրները, ով կարող է թարգմանի կիսվի իրենց երկրներում կողքի մարդկանց հետ, որոնք լուսաբանեն, լուսաբանեք, որտեվ սա գնումա ժողովրդի հանդեպ կոտորած երկրի ներսում։ Որ ասում էի, թուրքը նստած է Բաղրամյան 26-ում, հեսնայա գլխավորը, նա այստեղ ջարդումա, այնտեղ հողերա տալիս։ Ժողովուրդ, ամուր կացեք, բոլորս միասին ենք, հավաքական ժողովրդին ոչ մեկ չի հաղթի, սա ոչ առաջինն է, ոչ վերջինը։ Նիկոլը Սարգսյանը մարտի 1-ը արյան գնով եկավ, Սարգսյանը պատերազմը արյան գնով է գնալու է։ Հաղթանակ հայ ժողովրդին, մեր միջի թշնամիները վերանալու են։ Ամեն ինչ